Եթերում Ռուսարմինֆոյի այսօրվա առաջին թողարկումն է, տաղավարում Աննա Շլեպչյանն է։ Բարի օր։ Երևանը հյուրընկալել է Եվրոպական քաղաքական համայնքի պատմական 8-րդ գագաթնաժողովը, վերածվելով համաշխարհային դիվանագիտության էպիկենտրոնի եւ հյուրընկալելով շուրջ 50 երկրների ու միջազգային կառույցների ղեկավարների։ Բարձր մակարդակի քննարկումների շրջանակում Հայաստանն ու Եվրոպական միությունը պաշտոնապես ստորագրել են գործընկերության ռազմավարական օրակարգը, ազդարարելով հարաբերությունների նոր հանգրվան եւ էներգետիկ ու անվտանգային ոլորտներում խորքային գործակցության մեկնարկը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Միացյալ Թագավորության վարչապետ Կիր Սթարմերը ստորագրել են ռազմավարական գործընկերության մասին հռչակագիր։ Զուգահեռաբար նաեւ Խորվաթիայի վարչապետ Անդրեյ Պլենկովիչի հետ հանդիպման արդյունքում ստորագրվել է ռազմավարական երկխոսության մասին համատեղ հռչակագիր, որը նպատակ ունի նոր թափ հաղորդել բազմաոլորտ փոխգործակցությանը։ Փաշինյանն ընդգծել է, որ այս փաստաթղթերը վկայում են հարաբերությունների որակական նոր մակարդակի մասին, որն արդեն իսկ արձանագրվել է նաեւ Բուլղարիայի հետ։